Մի տարի առաջ ամեն չորեքշաբթի արթնանում էի ժամը 8-ին, շանս հետ էի զբոսնում ու գնում էի աշխատանքի։ Երեկոյան հեծանիվ էի քշում, հետո ֆուտբոլ էի խաղում։ Հիմա էլի արթնանում եմ ժամը 8-ին, զբոսնում եմ շներից հետ, որոնց թիվն արդեն 2-ն է, ու գնում եմ աշխատանքի։ Աշխատանքից հետո մանկական կենտրոնում կամավորական աշխատանք եմ անում։ Հետո էլի հեծանիվ քշում, իսկ երեկոյան ֆուտբոլ եմ խաղում։ Թվում է, թե մի տարվա ընթացքում փոխվել է միայն շներից քանակն ու օրակարգս, բայց հիմա ես ինձ շատ ավելի կարևոր մարդ եմ զգում, ու շներից թիվը դրա հետ ոչ մի կապ չունի։